հիմա դեռ առնվազն մի կես ժամ կշարունակվի, բայց ամենասկզբից այդտեղ էի, մինչև այդ էլ ուրեմն ուսանողների հետ հիմնականում և մի երկու կոլեգաների հետ ուրեմն հանդիպում ունեցանք, առավոտվա 10-ից սկսված, 11-ին ժողովը ուղիղ սկսվեց և սկսվեց բավական լուրջ հարցադրումներով, հիմնականում պատասխանում էր նախարարության ուրեմն աշխատակից Հայոցյան, այո, Հայոցյան, այո, նա էր պատասխանում, դե ինչ ասեմ, դուք ամեն ինչը լսել եք, ամեն ինչը տեսել եք, չէ, չէ, ասում եմ, ինչ-որ լսել եք, դրա համար հատուկ եմ ասում, էլի, ինչ-որ լսել եք, որ ինքը բացատրում է կլաստերները, այդ հայտնի, ուրեմն դրա մասին էր խոսակցունը, միա ցանկացած հարցին նույն տեսակ պատասխան է սպասում, փայլուն ելույթներ ունեցան ուսանողները, դասախոսները, իսկապես շատ, գիտեք, լավ իմաստով, հիմա չգիտեմ ինչի դարձելա, որ ինչ-որ մեկը զգացմունքային նախոսում, ուրեմն ինքը ճիշտ չի բան, ընդհակառակը, շատ գեղեցիկ, հոյակապ հայերենով, առանց ավելնորդությունների, ամեն ինչը ձևակերպած, մեր ուրեմն հայտնի դասախոսներից մեկը, Մհեր Նավոյանը, փայլուն ուրեմն ելույթ ունեցավ իր առաջարկներով, առանց ոչ վիրավորանքների, առանց բացատրելով մեր ուրեմն բավական նուրպես երաժշտական արվեստի ուրեմն իրավիճակը, խնդիրները եւ այլն եւ այլն, եւ ցավոք սրտի բոլորին արձագանքեցին նախարարության կողմից նույն տեսակի ուրեմն բաներով, կլաստերներ, ավելի լավ կլինի, հետո մի բան իսկապես դուրս չեկավ, սկսեցին աշխատավարձներից խոսալ, կբարձանա, մենք այստեղ աշխատավարձի համար չենք աշխատում, մենք նվիրալներ ենք, սա պատմական բան է, ոչ մի երաժիշտ աշխատավարձի համար չի աշխատում, մենք ծառայում ենք, ինչպես ծառայում ենք թատրոնում, մեր աշխատանք չի կոչվում, ցավոք սրտի սա դժվար է բացատրել ոմանց, որոնք կոնսերվատորիայի ղեկավարության տեսակետները շատ չեն տարբերվում կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության հնչեցրած տեսակետից, դուք զգում եք, որ ընդվզում կա հենց ղեկավար կազմում։ Գիտեք, ինչ ձեզ ասեմ, կոնսերվատորիան իրենից հասնողը իրենց ասածով եմ ես ասում, իրանք տարածել են ամեն տեսակի ինֆորմացիա, որ մենք տեղյակ ենք պահել 1 տարի առաջ, 2 տարի առաջ արդեն թվերները թվերն էլ մարդիկ չեն կարող հասկանան 22 թիվ, թե 21 թիվ, թե 23, իսկեն այդ ինֆորմացիան էլ է տարածվում, ես չեմ կարող ոչ հերքեմ, ոչ ճշտեմ, ես մինչև չտեսնեմ փաստաթուղթ, որով կոնսերվատորիան դեմ է դուրս եկել, ես չեմ հավատում այդ ուրեմն կուլիսային, այսպես ասած, ես ընդհանուր առմամբ եմ դա ուրեմն կոչում, Դուշանբեի լիֆտի ուրեմն խոսակցություններին ես չեմ հավատում, հա, այսինքն թղթի վրա մինչև գրած չլինի, մինչև ստորագրած փաստարկներով, բաներով ես չեմ հավատում, այսինքն ոչ թե չեմ հավատում, որ չի եղել, կարող է իսկապես եղել, բայց ինչի մասին է դա եղել այդ խոսակցությունները, հա, ես չեմ հասկանում, մինչև չտեսնեմ, այո, մտցրեց իրավիճակի մեջ։ Ոչ, ոչ, իրեն ուսանողներից մեկը շատ լուրջ հարցի առաջ դրեց, խնդրում եմ պատասխանեք այո կամ ոչ, նա ուղիղ 20 րոպե չկարողացավ ոչ այն ասել, ոչ այն, ինչ ասեմ, դա է իրականությունը։ Հավաքը հստակեցման առումով որևէ բան չի տվել նախարարության մասով, գոնե չեն եկել հստակ հարցերին, հստակ պատասխաններ։ Ոչ, ոչ, նույն տեսակի պատասխաններ, բացատրություններ, ինչքան լավ է լինելու այդ կլաստերներում, որ դա ուրեմն շատ գեղեցիկ է լինելու, դահլիճ է լինելու, աշխատավարձ լինելու, չգիտեմ էլ ինչ տեսակ, հա, ինչ-որ այդպեսի բաներ անշուշտ հնչեցին, ես ասում եմ ոչ հերքելու, ոչ էլ ճշտելու բանը չունեմ, ոչ հնարավորությունը, ոչ էլ դեռ ոչ մի բան չենք տեսել, որ ասենք այո թե ոչ, այսպես է իրավիճակը, ինչ ասեմ, եթե դիտարկենք երկրում տեղի ունեցող իրողությունների համատեքստում, ի՞նչ գնահատական կտակ, արդյոք ինչ-որ միտումնավոր ծրագրի շղթա է, արդյոք միտում կա սրա մեջ։ Ես չեմ կարող ասել, գիտեք, այդ են բաներից է, այն տիրույթն է, որին չեմ տիրապետում, չեմ կարող ասել, դա արդեն իմ կողմից կլինի ինչ-որ կռահել կամ կասկածներ,
մարդիկ կան, որ պրոֆեսիոնալ զբաղվում են այդ տեսակ բաներով, միգուցե իրենց դիմեք, ես շարքային դասախոս եմ, երաժիշտ եւ այլ, ես տեսնում եմ, ինչ որ տեսնում եմ, այդ եմ հասկանում, ավել չեմ կարող ասել։ Պարբերաբար արվեստի եւ մշակույթի գործիչներին մեղադրում են երկրի համար ճակատագրական պահերին դրելու մեջ, բայց նմանատիպ հարցերի դեպքում ընդվզում ցույց տալու համար համարում են, որ սա արդար չէ։ Դուք ինչպես ինչպես եք վերաբերվում նմանատիպ հարցերին։ Հա, գիտեք, այդպես բան շատ է հնչի, բայց շատը դա հնչեցրել են Հայաստանի շատ այնպես ոնց ասեմ հայտնի դեմքերին, այսպես ասած մեծ անուններով դեմքերին, մեծ պաշտամունք, չեմ վախենա ասեմ, եւ պաշտոնական ուրեմն բարձր ուրեմն դիրք գրավող մարդկանց մասին է խոսքը, շարքային երաժիշտները, ինչպես շարքային ցանկացած Հայաստանի քաղաքացի, իսկապես բավական ուժեղ եւ ապրումներ ունի եւ ուրեմն ռեակցիաներ է առաջացնում, ինչպես բոլորի մոտ։ Ուղղակի ես հասկանում եմ, որ հանրության որոշ մասը պահանջում է այսպիսի հայտնի մեծ մեծ անուն դեմքերից ավելի այսպես ասած հզոր մասնակցություն, հզոր ռեակցիաներ, որին ես էլի պատասխան չունեմ, իրենց ավելի լավ դիմեք, իրենց հարցնեք։ Հայալյան, իսկ անհրաժեշտության դեպքում ուսանողները ու աշխատակազմը կոնսերվատորիա դուրս կգան պայքարի։ Ինչի նկատի ունեք պայքար։ Դե օրինակ Բրյուսովում, երբ նույն հարցը բարձրացված էր, Բրյուսովցիները բանով էին փողոցային պայքարի ընդդեմ։ Եթե վերջում բանաձև լինի այսօրվա խոսակցությունների, այդտեղից արդեն կերևա ինձ թվում է։ Ես ոչ մի բան բոլորի կողմից չեմ կարող, ոչ իրավասություն ունեմ, ոչ էլ ցանկություն, ճիշտ ասած, բոլորի կողմից խոսանք։